Գիտեք, Վելսում երբ որ մեծ արթնություն եկավ 20-րդ դարի սկիզբը, եւ Վելսը մի երկիր է Անգլիայում, որ ամբողջ երկիրը տնտեսությունը ածուխի հանքերի վրա էր, եւ մի պա, երբ որ արթնություն եկավ եւ այդ բանվորները լցվեցին Սուրբ Հոգով, ասում են ճգնաժամ սկսվեց։ Պատճառն ինչ էր, ձիերը չէին աշխատում, հրամաններ չէին կատարում, ածուխը հանքից չէին կարող ամանել։ Ինչու՞, որտեղ ասում են հայությունով են ձիերին հրամայում, հայում էին, ձին շարժվում էր։ Հիմա այս քարի հանքի բանվորները ապաշխարեցին, չեն կարող հայոյել, եւ ստիպված շափատներ պահանջվեց, որ ձիերին արդեն օրտնանքով հրամանները տալ։ Այդպես է, երբ որ Սուրբ Հոգին իշնում է, մեր լեզուները փոխվում են։ Մենք ոչ միայն գերբնական լեզուներով, այլև սիրո լեզվով ենք սկսում, եւ դա էլ է գերբնական։ Անիծող բերանը դառնում է օրհնող բերան, հայոյող բերանը դառնում է քարոզող բերան, եւ մենք էլ դատարկ խոսքերով խեղ կատակություններ չեն կամ ցավում են, որ շատ հավատացյալներ դեռ սովորության համաձայն օրինակ կարող են ասել, «Էսին շոգ է, մեռա»։ Չես մեռել։ Կամ, չգիտեմ, զզվել եմ, ցնդեցի եւ այլն։ Սուրբ Հոգով լցված հավատացյալ ես չեմ կարծում նման խոսքեր կասի։ Լցվենք եւ տեսեք ինչեր կասենք։